Ռազմական գործողությունների արդյունքում Ադրբեջանի վերահսկողության տակ են անցել Ասկերանի շրջանի Ավետարանոց, Ակնաղբյուր, Սխնաղ, Մոշխմհատ, Մդաթաշեն, Ջրաղացներ համայնքները։ Այդ համայնքների մոտ 2500 բնակիչներ մնացել են առանց իրենց բնակարանների, առանց իրենց բնակավայրերի, թվով մոտավոր 550 ընտանիք։ Բացի այդ, Եռակոմ համաձայնագրի հիման վրա նաև հակառակորդի թշնամու վերահսկողության են անցել Ուղտասար համայնքը եւ հրահանգ կար, որ Ուղտասար համայնքի եւ Արմենակավան համայնքի բնակիչներին տարհանենք անվտանգության նկատառումներից ելնելով։ Հիմա փաստորեն աշխատանքներ են տարվում անտուն մնացած մեր հայրենակիցներին կացարաններով ապահովելու ուղղությամբ։ Ի տարբերություն վերոնշյալ համայնքների Արմենակավան եւ Ուխտասար համայնքների բնակիչները պետության աջակցությամբ եւ իրենց ուժերով կարողացել են հնարավորության սահմաններում փրկել իրենց ունեցվածքը, անվտանգությունից ելնելով բնակիչները տարհանվել են, սակայն Արմենակավան համայնքի վերահսկողության հետ կապված հարցը դեռևս վիճարկելի է։ Շրջանում ազատ բնակ ֆոնդը քիչ է։ Շրջանի ղեկավարությունը կոչ է անում Հայաստանում գտնվող ասկերանցիներին հայրենիք վերադառնալ կեցության հարցերը լուծելուց հետո միայն։ Մինչ հայրենիք Արցախի հանրապետություն վերադառնալը կան օպերատիվ շտաբում գրանցված հեռախոսահամարներ, անպայման կապվել այդ հեռախոսահամարներով, հետագայում արդեն ըստ ցուցումների շարժվեն եւ վերադառնան հայրենիք միայն ասված ժամկետներում։ Սկզբնական շրջանում որպես ժամանակավոր կացարաններ օգտագործվելու են դպրոցներն ու մանկապարտեզները, մարդկանց տրամադրվելու են առաջին անհրաժեշտության իրեր եւ գույք։ Վիճակը ծանր է, ճիշտ ասած, մարդիկ 30 տարվա իրենց ստեղծածը ստիփված տարհանում են։ Բայց պետք չէ հուսալքվել, այդ տարհանված բնակիչները հույս ունեն, որ նորից արդեն իրենց տրամադրված տարածքներում, իրենց տրամադրված բնակավայրերում նոր կյանք կսկսեն եւ կփորձեն զարգացնել մեր հայրենիք։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր